روتشين. عايز تسني تونكو خوسين كي كروت كل خبر مكينة كان وسوتمان خمتري ماسين شوراسكو وسوتمان ماسين نخورت فراسكو وسوتمان داسين مينك تسانك تينج بسر أمن نموشو بيتا كاورواز هوربس أوريناك تراكان كان باتساكان կրծքի ուռուցի ուռուցքի դասակարգման օրինակում չվերահսկո ուզուցման ժամանակ նմուշները պիտակավորված չեն, չգիտենք թե որ նմուշը ինչ է նշանակում, դրված է ինչ որ տվյալների հավաքածու և մեզ վրա դրված է խնդիր, եթե կա, ապա գտնել ինչ-որ կառուցվածք կամ օրինաչափություն մեր տվյալների մեջ. Այս օրինակում չվերահսկող ուսուցման համակարգը այս տվյալների հիման վրա կարող է կատարել խմբավորում կամ կլաստերիզացիա, բաժանել տվյալների հավաքածուն երկու խմբի խմբերի, սա կոչվում է կլաստերիզացիա. Սա կլինի խումբ մեկը և սա կլինի երկրորդ խումբը. Այլ օրինակներ, որտեղ կլաստերիզացիան օգտագործվում է, օրինակ, երբ որ գնում ենք ինչ-որ նորությունների կայք, այդ նորությունների կայքը նույնպես կատարում է կլաստերիզացիա, այսինքն նույն թեմայի շուրջ նորությունները սովորաբար լինում են խմբավորված կլաստերիզացված իրար կողք, այս օրինակի համար COVID-19-ին վերաբերվող նորությունները կամ տնտեսության վերաբերվող նորություններ կամ գիտական նորություններ. Մեկ այլ օրինակ, եթե վերցնենք մեծ քանակությամբ մարդկանց գեների նմուշներ, ապա կարող ենք կլաստերիզացիայի ալգորիթմը աշխատացնելով այդ տվյալների վրա գտնել կլաստերներ, որը կօգնի մեզ գտնել կլաստերներ, և այդ կլաստերների մեջ կլինեն փաստորեն նմանատիպ գեներ ունեցող մարդիկ, և նրանց առողջական խնդիրների, ֆիզիկական տվյալների մասին կարող ենք ինչ-որ դատողություններ անել, այսինքն եթե այդ խմբերից շատերը ունեն ինչ-որ խնդիր, ապա մնացածնել մեծ հավանականությամբ կարող են ունենալ, և հակառակը, եթե ինչ-որ մարդիկ ունեն ինչ-որ հատուկ ունակություններ, լավ տվյալներ, ապա մյուսներն էլ մեծ հավանականությամբ կունենան։ Մենք այլ օրինակ է այս կլաստերիզացիայի շուկայի սեգմենտավորումը, երբ որ գտնում ենք մարդկանց խմբեր, որոնց կարելի է վաճառել այս կամ այն ապրանքը կամ ծառայությունը. Այս բոլոր օրինակները չվերահսկող ուսուցման կլաստերիզացիայի օրինակներ են։ Հիմա եկեք փորձենք հետևյալ տեսնել այս չորս խնդիրներից, որոնց համար կարող ենք օգտագործել չվերահսկող ուսուցման ալգորիթմ։ Տրված է էլեկտրոնային նամակները, պիտակավորված սպամ կամ ոչ սպամ, պետք է սովորել սպամ ֆիլտր, այսինքն եթե նոր նամակ մեզ տան, մենք պետք է իրենասենք սպամ է թե ոչ։ Երկրորդը տրված նորությունների հոդվածներ համացանցում խմբավորել նույն թեմային վերաբերվող հոդվածները։ Երրորդ, տրված է հաճախորդների տվյալների բազա, գտնել շուկայի սեգմենտներ և խմբավորել հաճախորդներին այդ սեգմենտների մեջ։ Չորրորդը, տրված է հիվանդների տվյալների բազա, ախտորոշված դրական բացական կամ բացական շաքարային դիաբետով, ասել նոր հիվանդը ունի շաքարային դիաբետ, թե ոչ։ Հետաքրքիր ոչ մեր դասի վերաբերյալ կարճ դիտարկում, անգլերենում և թե ռուսերենում ունենք
patient բառը, որը դեռ չի նշանակում, որ այդ մարդը հիվանդ է։ Իսկ հայերենում patient-ի թարգմանությունը ոնց ես մանեկա նշանակում է հիվանդ։ Հետաքրքիր իմ համար բացահայտում։ Այնուամենայնիվ, մի քանի վայրկյան տանք մտածեք այս չորսից, որոնք կարելի է լուծել չվերահսկող ուսուցման ալգորիթմով։ Լավ, մի քանի վայրկյան անցավ։ Հիմա սկսենք անցնել պատասխանները տանք։ Հուսանք հիշում եք, որ նամակների սպամ ոչ սպամ խնդիրը դասակարգման խնդիր է, այսինքն վերահսկող ուսուցման ալգորիթմ է։ Երկրորդը նորությունների օրինակը, քիչ առաջ խոսացինք արդեն դրա մասին, այսինքն չվերահսկող ուսուցման ալգորիթմ է։ Երրորդը շուկայի սեգմենտացիայի վերաբերյալ նույնպես խոսացինք, դա նույնպես չվերահսկող ուսուցման ալգորիթմով կարելի է լուծել, և վերջինը կրծքի ուռուցքի խնդրի նման խնդիր է, դասակարգման խնդիր է, այսինքն վերահսկող ուսուցման ալգորիթմ է։ Այսքանը չվերահսկող ուսուցման մասին, այս դասին, հաջորդ դասին կխոսենք ավելի մանրամասը կոնկրետ ինչ ալգորիթմներ կան և ոնց են դրանք աշխատում և ոնց կարող ենք դրանք իրականացնել։ Առայժմ